ձեր կողմից նշված անձանց կամ անձին պայմանական վաղաժամկետ ազատման ներկայացնելու վերաբերյալ միջնորդություն կարծում եմ չի ներկայացվել, ինձ հայտնի չէ։ Ինքներդ կողմնորոշվեք։ Երևի երբեմն որոշ մարդկանց ուղղակի երազանքի այսպես արտացոլումն է նման հարցադրումներ անել, թե զանգվածային լրատվամիջոցներով, թե ուղղակի տարածել նման լուրեր։ Կոռուպցիայի դեմ պայքարողը ինքը գոնե կոռուպցիայից պիտի զերծ մնա։ Սրա համար առաջի պլանի վրա մղվում իրավապահ մարմինի աշխատակցի կողմից կոռուպցիոն հանցագործությունների բացառումը եւ հենց հատկապես իրավական համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի անհրաժեշտությունը դրանով է պայմանավորված, որ գոնե այն մեխանիզմները, կառույցները, անձանց պաշտոնատար զերծ պահենք կոռուպցիոն երևույթներից, որ իրենք կարողանան այսպես լիաթոք եւ ոնց որ ասում է պարզ երեսով պայքարել կոռուպցիայի դեմ։ Եվ խոսել, եւ պայքարել իհարկե։ Դա չի նշանակում, որ ամենակոռումպացված մարմինները բնականաբար իրավապահ մարմիններն են։ Ամենևին էլ ոչ։ Պիտի ասեմ նաև, որ ցավալի է, երբ մարդիկ, որոնք պիտի ավելի այսպես ամրապնդեն իրավապահ մարմինների վստահությունը մեր հասարակության մեջ, ճիշտ հակառակ, ինչ էլ անես, հակառակն են ներկայացնում։ Տեսեք, հիմի վստահաբար ես հայտարարում եմ, որ դատախազության համակարգում մենք վերացրել ենք այնպիսի կոռուպցիոն դրսևորումներ, ինչպիսին են ասենք դատախազությունում աշխատանքի ընդունվելու համար, պաշտոններ ստանալու համար։ Միանշանակ, այսպես ամենայն պատասխանատվությամբ ես հայտարարում, պաշտոններ ստանալու համար, առաջխաղացման համար, կոչումներ ստանալու համար, համակարգված կաշառք ստանալու համար։ Այ որպես գլխավոր դատախազ ես հայտարարում եմ պաշտոնապես, որ երևույթները վերացրել ենք։ Երբանից ենք վերացրել, արդեն մի 2-3 տարի երևի։